ժամանակահատվածում։ 4 հատ 5 լիտրանոց ջրի բաճոկ արդեն ձեր վրա։ Մի ամիսը լրացավ արդեն, ինչ սկսել ենք նիարելու պրոցեսը ու մինուս 20 կիլոգրամ արդյունքի ենք հասել, իսկապես տիկին Հայկանուշ, այդ ֆանտաստիկ արդյունք է, շնորհավորում եմ դրա համար ձեզ, ապրեք։ Հիմա ուզում եմ մի քանի հատ հարց տանք տիկին Հայկանուշին, ու վստահ եմ, որ ձեզ էլ է հետաքրքրում, դրա համար ենք էլ այս հարց ու պատասխանը կազմակերպում։ Տիկին Հայկանուշ, նախ ուզում եմ հասկանամ, ինչ փոփոխություններ եք զգացել այս օրերի ընթացքում, ընդհանուր, ինչ Դե լավ է, ես սենց չեմ եղել, հիմա ավելի թեթև եմ, հիմա ավելի նորմալ քնում եմ, հետո բանը աշխուժացել եմ, ասեմ հիմա նս։ Դες չէ, էլի։ Ամեն ինչից ոնց որ նադայել է եղել, վայ, ոչ մի բան չեմ ուզում, ոչ տենալ, ոչ մի, բայց հիմա չէ, հիմա ուրախ եմ ավելի։ Շատ ուրախ եմ դրա համար։ Իսկ ընդհանուր ծրագիրը, որ արել ենք, հեշտ է եղել, ինչ որ դժվարություն Չէ, ունեք, ես չէ՞։ Չեմ քաշել դժվարություն։ Հավեսով խմում։ Հավեսով, նախ հավեսով չէ, ինքը շատ հաճելի է խմվում, էս ինչ որ դուք բերում եք։ Մթերքները, հա։ Հա։ Դե Իսկ առօրյա սննդի մասով կա ինչ-որ բան, որ ուզում եք ուտեք ու չեք ուտում։ Չէ, չեմ ուտի։ Եթե ասել ես չէ, չեմ ուտում։ Սոված մնում եք։ Չէ, չէ։ Կա ինչ-որ օրվա մեջ Իրիկունը, սովի օրինակ, զգացողություն եք ունենում։ Իրիկունը որ ի նկատի ունեմ, որ սեղանը դնում ենք, որ երեխեք պետք է գան հաց ուտեն, կարող է սալատ լցնեմ մի հատ սենց ամանով, առանց հացի ուտեմ այտենց։ Թե չէ, նենց չեմ ուտում, որ ասեմ։ Դե միս ուտում եմ խաշած, հավալ ուտում եմ խաշած, անես չի, ճաշի հետ որ Եկ բորշակ է։ Հա, բորշ կեր։ Հա։ Չէ, ես ինձ լավ եմ զգում։ Այս բան պրոցեսից ավելի լավ է։ Առաջ տենց չէ։ Շատ լավ, ապրեք։ Իրականում ես միշտ ասում եմ, որ նիհարել ինքը շատ հեշտ պրոցես հա, եթե դուք ճիշտ եք կատարում ամեն ինչը, ունես չի որ մենք մեզ զրկում ենք ինչ-որ բաներից, գրեթե ամեն ինչ էլ կարելի է ուտել, ուղղակի ճիշտ չափերով, ճիշտ ժամային գրաֆիկով։ Ու արդյունքն էլ արդեն դուք տենում եք, թե ինչ փոփոխությունների ենք մենք հասնում, կարևորը շատ կարճ ժամանակահատվածում։ 4 հատ 5 լիտրանոց ջրի բաճոկ արդեն ձեր վրայից պոկել են։ Դե ինչ ժողովուրդ, հետևեք էջին, միացեք էջին, որ տեսնեք տիկին Հայկանուշը ոնց է նիհարում մինչև վերջ, ու մեր պայմանավորվածությամբ մենք որոշել ենք, որ պետքա թիվը երկմիշտ սարքենք։